Հարկադիր կատարումն ապահովող ծառայությունը բարեփոխումներ է իրականացնում քաղաքացիների սպասարկման գործընթացը։ Բարելավելու համար սկսենք երևի թե խմբային վճարումների ընդունման նոր ծրագրի ներդրումից, ասացեք խնդրեմ ինչ այն իրենից ենթադրում։ Շնորհակալություն։ Ասեմ, որ վերջերս ծառայությունում ներդրվել է վճարումային նոր համակարգ, որը հնարավորություն է տալիս կատարել խմբային վճարումներ։ Ինչ է դա իրենից ենթադրում։ Քաղաքացի նախկինում ենթադրենք 10 վարույթով պետք է կատարել վճարումներ եւ դրանց համար առանձին կատարում էր գործողություններ աշխատակիցը։ Իսկ այժմ աշխատակիցը մեկ գործողությամբ ընդհանուր գումարը գանձում է եւ դա խնայում է թե աշխատակցի ժամանակը, թե քաղաքացու։ Ծառայությունը համալիր բարեփոխումների իրականացման ճանապարհին նաև ցանկություն ունի բարելավելու քաղաքացիներին մատուցվող ծառայությունները, սպասարկումը դարձնել ավելի արդյունավետ։ Ծառայության պաշտոնական կայքեջում արդեն ներդրվել է անձնական գրասենյակ էլեկտրոնային հարթակը, որի միջոցով քաղաքացիները գրանցվելով, նույնականացվելով, համաձայնություն տալով, որ համաձայն են կայքի օգտագործման պայմաններին, այսինքն ամբողջ ծավալով նույնականացում անցնելուց հետո հնարավորություն են ստանալու անմիջապես ինքնաշխատ եղանակով իրենց սեփական գրասենյակ, այսպես ասեմ, պահարանը ունենալով ծանոթանալ իրենց նկատմամբ առկա կատարողական վարույթների մասին, հետևել ընթացքին կատարողական գործողությունների, ներբեռնել, ծանոթանալ որոշումներին, ասեմ ավելին, ամբողջական վճարումներ կամ մաս-մաս վճարումներ անելու դեպքում հետևել վճարումների շարժընթացին, անգամ ամբողջության պարտավորությունը կատարելու դեպքում հետևել ապահարկելադրման գործընթացին։ Այս գործիքի նպատակը քաղաքացուն դարձնել մասնակից իր կատարողական վարույթների հսկելիության տեսանկյունից և ստեղծել ապահովել մատչելիությունը, հասանելիությունը ցանկացած տեղեկատվություն ստանալու համար։ Գործիքակազմը կիրառվում է արդեն մոտ 1 տարի։ Եթե թվական ցուցանիշ ներկայացնելու լինեմ, պիլոտային շրջանում երբ գործարկեցինք, օգտվողների քանակը 2000 էր, այսօր արդեն կարող ենք ասել, որ արձանագրված դինամիկան բավականին մեծ է, 7000 եւ ավելի։ Բացի այս էլեկտրոնային գործիքակազմից, ընդհանուր առմամբ ունեք վիճակագրություն, թե թվային այս հնարավորություններից մարդիկ ավելի շատ հակված են օգտվելու, զգում եք այդ դինամիկան, իհարկե ցուցանիշը դուք նշեցիք։ Իմ ներկայացրած դինամիկան արդեն խոսում են մասին, որ էլեկտրոնային գործիքների նկատմամբ մեր քաղաքացիների հետաքրքրությունը մեծացել է, բայց լինում են դեպքեր, որ մեր քաղաքացիները սիրում են ֆիզիկապես ներկա գտնվել ծառայության սպասարկման սրահում, ֆիզիկապես առանձին սպասարկվել, մեր հստակ վիճակագրություն են առումով, թե թվային գործիքներից օգտվողների քանի տոկոսն է մեր շահառուների օգտվում, չունենք, չի վարվում այն օբյեկտիվ պատճառաբանությամբ, որ մենք հստակ տարբերակում չենք նախատեսել, թե հարթակից ովքեր կարող են օգտվել։ Ըստ էության, մեծ հաշվով հարթակը նախատեսված է բոլորի համար, անկախ ծառայությունում տվյալ պահին իր ունեցած սպասարկման ավորությունից։ Այն, որ դուք նշեցիք, այս հարթակից օգտվելով քաղաքացին կարող է ծանոթանալ, թե իր հետ կապված ինչ վարույթ կա եւ այլն, դա այդ ծրարը միջև տուն հասնելն արդեն էս գործընթացը իհարկե տեղի ունենում։ Այո, այո, հենց հարթակի ներդրման նպատակներից առաջնային նպատակներից եղել է նաև դա, որ քաղաքացին ավելի շուտ իրազեկվի իր նկատմամբ ծառայությունում հարուցվող կատարողական վարույթի մասին, որովհետև ըստ էության ստացվում է, որ հարկադիր կատարողը կատարողական վարույթը հարուցում է էլեկտրոնային եղանակով, մինչդեռ քաղաքացին ծանուցվում է հայփոստի միջոցով թղթային տարբերակով, գրանցվելով հարթակում եւ ունենալով անձնական գրասենյակի սեփական օգտահաշիվ, քաղաքացին կարող է անմիջապես իրազեկվել իր նկատմամբ հետագայում ծառայությունում հարուցվելիք կատարողական վարույթի մասին, կամ արդեն իսկ առկա կատարողական վարույթների շրջանակում որևէ նոր գործողություն իրականացնելիս։ Պարզապես պետք է, խնդրում եմ եւ հորդորում եմ մեր քաղաքացիներին ուշադիր լինել այն գրանցվելիս տրամադրվող էլեկտրոնային փոստի նկատմամբ, որովհետեւ այդ էլեկտրոնային փոստը պետք է լինի միշտ հասանելի եւ հեշտացնելով մեր քաղաքացիների
ընկերների հարթակից օգտվելու հնարավորությունները, նախատեսել ենք նաև մոբայլ տարբերակը, որը քաղաքացին իր հեռախոսում ունենալով սահավելված չի, որը կարող է ներբեռնել, այլ Google-ի կամ ցանկացած որոնողական համակարգում գրելով Kesa AM և ունենալով ընտրելով տարբերակներից մեկը, թե կուզենա օգտվել web տարբերակից թե mobile տարբերակից, հասանելի միշտ բաց պահելու արդյունքում կլինի իր ազեկված։ Մի հարց է, հաճախ հանդիպող խնդիրներից կրկնակի գանձումը, երևի դուք էլ ձեր գործնականում տեսնում եք, թե որքան շատ են այդ դիմումները, երբ մարդն արդեն վճարել է, բայց նորից հաշվից այդ գումարը գանձվում է, համակարգային լուծում էր փորձում տրվել, ինչ փուլում ենք հիմա։ Շնորհակալություն հարցի համար, և կարևոր է նաև մեր քաղաքացիներին այս մասին ևս իրազեկելը, այո, ծառայությունում այսօր նման խնդիր կա, և դա ևս ունի իր օբյեկտիվ պատճառը, այսօր մեր ուշադրության կենտրոնում է, և արդեն իսկ հարկադիր կատարումն ապահովող ծառայության, կենտրոնական բանկի, ներքին գործերի նախարարության համապատասխան մեր գործընկերների հետ ծրագրային բարելավումներ արվել են, որը նպատակ ունի հետագայում բացառելու նման գործընթացները, այսինքն կրկնակի վճարումները։ Սա որ դեպքում է առաջանում, որպեսզի մեր քաղաքացիների մոտ այդ միֆը վերանա և իրենք պատկերացնեն, որ դեպքում է այս պրոցեսն իրականանում։ Դիցուք, ասենք, ճանապարհային երթևեկության կանոնների խախտման համար մարդը քաղաքացին իրազեկվում է կամ խախտումն արել է, ենթագիտակցորեն էլ մտածում է, որ խախտումն արել է։ Այս դեպքում ինքն ունի օրենքով նախատեսված սահմանված ժամ կետ, մինչև տվյալ ակտի ամբողոքարկելի դառնալը, վճարումները կատարելու, իր պարտավորությունն անելու։ Քաղաքացին մոռանում է կամ ինչ-ինչ հանգամանքներով պայմանավորված սոցիալական այդ պահին դրությունը թույլ չի տալիս վճարում կատարելու, կատարում է ինչ-որ X փուլում, և այդ X փուլը արդեն այն վիճակն է, երբ որ վարույթ է արդեն հարուցվում ծառայությունում։ Իսկ քանի որ վարույթը հարուցվում է և ավտոմատ եղանակով է բռնագանձումը իրականացում, հարկադիր կատարողը չի կարող տեսնել այդ պահին քաղաքացին վճարում կատարեց, թե չէ, բայց սա այլ ընտրանքային տարբերակը կա, որ եթե քաղաքացին ավելի շուտ է իրազեկվում դրա մասին, այսինքն այստեղ էլի պիտի խրեշտեմ այդ կարևոր թվային գործիքների մասին, մոբայլ բանկինգներն է, որոնք իրենք ակտիվացնելու պարագայում իրազեկվում են, որ իրենց հաշվի նկատմամբ արգելանք իրարվեց, սահմանափակում կա կամ գումարը սառեցվեց, բռնագանձվեց, Երբ հայտնաբերում է դա, ամիջապես դիմում է ծառայություն, կարող է դիմել Facebook-յան հարթակի միջոցով, կարող է դիմել մեր էլեկտրոնային հարցումների միասնական հարթակի միջոցով, e-request-ի միջոցով ներկայացնելով վճարման կտրոնները։ Հարկադիր կատարողը կնույնականացնի, և եթե դեռևս բաշխված չի այդ գումարը պահանջատերոջ օգտին, այսինքն տվյալ դեպքում գումարը փոխանցված չէ ճանապարհային ոստիկանության հաշվեհամարին, ծառայությունում համապատասխան հաշվեհամար ներկայացնելու դեպքում այդ կրկնակի վճարված գումարը հետ է վերադարձվում քաղաքացուն։ Ինչու եմ ասում, հիմա ծրագիր ենք ներդնում, ծրագրային բարելավումներ ենք անում, որպիսի հետագայում բացառենք նման գործընթացները։ Այս պահի դրությամբ ծառայությունը, ներքին գործերի նախարարության և կենտրոնական բանկի տիրույթում արված է ամեն ինչ։ Երբ որ վճարահաշվարկային կազմակերպությունների և բանկերի կողմից կարվեն, կավարտին կհասցվեն ծրագրային թարմացումները, քաղաքացին այլևս այս խնդրի հետ չի առնչվի։